Այսօր նորից գտնվում եմ Royal Fish ռեստորանային համալիրում, ինչպես միշտ ես նշել եմ, որ լավ տեղ քանի օր Չեռնագորայից լավ հյուր ունենք։ Այսօր ճաշակում ենք տարբեր տեսակի ճաշատեսակը, ձկան տեսականներ, ինչպես ես դες խոստացել էի, սա հիմա ուզում եմ պիպոկը ցույց տամ, ուրեմն սկսենք ստեղից, նախ մեր հյուրերին ողջույն, Չեռնագորայից ողջույն, մեր աղբերներին։ Ժողովուրդ, անկեղծ եմ ասում, էսի կոչվում է ռշտան, քյավարի ռշտան, ձեռով սարքած։ Այս քյաբաբը, ժողովուրդ ջան, քյաբաբը ձեզ ավելի պարզ ասեմ, ոչ թե տավարի կամ հավի է, այլ ռակի և ձկան, համատեղ շատ արտակարգ քյաբաբ է, առանձին իհարկե մի մասը բանը ձկան քյաբաբը, մի մասն էլ ռակ։ Այս էլ ինչպես միշտ Royal Fish-ը իր անակնկալ և Սևանի իշխանի խորովածը և Սիգայի խորովածը։ Սաղ բնական եմ, անկեղծ եմ ասում, ուզում եմ ցույց տամ, այն որ մենք ասում ենք կոնսերվա, չէ, տամատի կոնսերվա, էլի տնական սաղ սարքած է։ Այս ամեն ինչը կարաք վայելել եք Royal Fish ռեստորանային համալիրում, ընտանիքով հատկապես։ Ինչ տեսնում եք, անկեղծ եմ ասում, ոչ թե ձևականություն եմ անում, սա իրականում հավատացեք տնական ձեռքով պատրաստած է։ Հիմա ձուկն եմ ցույց տալիս, այս էլ Սիգենա է փած, իր ջրով, ամեն ինչով, ես ուտում ես, վերջը եթե մի քիչ գինով ցած ես լինում, հացը թաթախում ես, սկսում ես այս ջուրը խմել։ Նորից մեր հյուրերը բարով են եկել, ողջունում ենք, իմ շացել հետևորդներ ջան, էլ եմ ասում, նշում եմ Հասցեն, դեպի որ գալիս եք Քյավար, Նորադուզյան, Հայրիվանքը եկեղեցին անցնում եք, եկեղեցուց մոտավորապես մի 300-400 մետր հեռավորության վրա աչքի վրա կտեսնեք Royal Fish, շատ լավ տեղ է, համեցեք, ճաշակեք, հատկապես կարող եք ընտանեկան մասնակցություն ունենալ առանձին մի քանի 50-ից 60 տեղանոցներ, կուպեներով, փոքրիկների համար էլ ամենակարևորը տեղադրած մտածված է, որպեսզի հաց ուտելու խմելու ժամանակ չմտածեք, թե նս երեխեք ուր գնացին, համոզված եղեք, որ բակը խաղում են, իրենց խաղասրահներ ունեն։ Դե ինչ հետևորդներ ջան, այնպես որ այս ամեն ինչը սպասում է ձեզ, կարող եք գա մաչելի գներ եւ ամենակարևորը շատ հմուտ խոհարարներ, կարող եք ճաշակել ձեր հանգիստը վայելել Royal Fish ռեստորանային համալիրում, որը գտնվում է Հայրիվանք եկեղեցու հարևանության դեպի Նորադուզի կողմը, ողջուներս բոլորին եւս մեկ անգամ շնորհակալություն պատճառում բոլոր ձեր խոնարհ ծառայ ես երաժշտության հեղինակ Էդիկ Կարապետյան, լավ մնացեք։